చేసి ఉంటారు నాకు మతాతలే మోస్టికాన్ మోస్టికాన్ స్కూజమేస్ నాస్ ద ప్రాట్ అయ్యో అయ్యో నవెస్ సోవరలో అయ్యో కానే తారే కానే హింగ్ खेला से उल्ला पक्ष आंद्री ուսումնական տարում միրոյանցիների կազմը համալրվել է 106 առաջին դասարանցիներով։ Մենք ձևավորել ենք թվով 4 առաջին դասարան։ Դպրոցի հետ կապված բնականաբար հիմնական դժվարությունը դա հակահամաճարակային կանոնների խիստ պահպանումն է եւ այս պայմաններում աշխատելը։ Այո, այս տարի եւս դիմակների կրումը պարտադիր է, ձեռքերի ախտահանում, լվացման միջոցներ, դպրոցը կահավորված է, բոլոր պարագաները անհրաժեշտ արդեն գնված են, ուսումնական տարվա մեկնարկին դպրոցը պատրաստ է։ Մենք ունենք մեծ թվով դասարաններ, 35 հոգուց բաղկացած, որոշում ենք կայացրել, որ այդ դասարանները դեռևս կկիսվեն, իսկ փոքրաթիվ դասարանները բնականաբար ամենօրյա ռեժիմով կաշխատեն։ Առաջիները կաշխատեն ամենօրյա ռեժիմով։